Պապան ձեր կուլտուրությամբ արդեն դատական համակարգի նկատմամբ անթակույտ ճնշումները ակնհայտ են դառնում, մեկ ամսվա ընթացքում 4 դատավորի լիազորություններ են դադարեցում, ընդհուպ նաև 3-3-ան բարձագույն դատական խորհրդի անդամի թեկնածուն պարոն Ռշտունին հրաժարվում է։ Ի վերջո այսպիսին է իմ հարցը, պան Պապան, դուք երբևիցե ճնշում զգացել եք ձեր վրա։ Ես նախորդ անգամ այդ հարցին պատասխանել եմ, ինձ թվում է օրեր է անցել դրանից հետո, կրկնելու եմ այն նույն պատասխանը, դրա համար չկրկնեմ։ Անդրանիկ Մնացականյանը անցած դատավորների ժողովին, երբ որ մենք հարց ուղղեցինք, ինքը ասաց, չկա ինձ վրա որևէ ճնշում, որևէ խնդիր չկա։ Ձեր նման այսպիսի պատասխան տվեց։ Մեկ շաբաթ հետո մենք նկատում ենք, հեռանում է նաև Անդրանիկ Մնացականյանը։ Ուզում ասեմ, կարո՞ղ եք հեռանալ։ Սիրելի քնար ջան, ես նախորդ անգամ էլ ասացի, որ այդ հարցի հետ կապված ես որևէ պատասխան չունեմ, այսինքն ես խնդրելու եմ, որպես այդ հարցը ինձ չպնդեք։ Պարոն Պապեն, ընդհանրապես հրաժարվելու եք, եթե ինչու վերջին րոպեին ոչ հրաժարվել պատասխան։ Պարոն Ռշտունին կարծում եմ իր հրապարակման մեջ ամբողջությամբ ասել է, ավելին չեմ կարող ես ասել։ Պարոն Պապեն, մենք ձեզանից ավելի բովանդակային պատասխան ենք ակնկալում հետևյալի մասին. Ո՞նց է գնահատում առհասարակ այս իրադարձությունները, այս իրավիճակը դատական համակարգում, երբ որ դատավորները հերթով հրաժարական են տալիս հեռանում են։ Ցանկացած ողջամիտ անձ, ցանկացած ողջամիտ մտածող անձ եւ ցանկացած դատավոր ողջամիտ դատողությամբ այդ նույն տրամաբանությամբ էլ ես եմ մտածում։ Որ տրամաբանությամբ, այսինքն ինչ է գիտ։ Եթե ձեզ համար իմ պատասխանը բավարար չէ, ավելի չէ։ Մտահոգի չէ ձեզ համար այս իրավիճակը։ Եթե իմ պատասխանը ձեզ համար բավարար չէ կամ անկալելի չէ, դա ինձ թվում է իմ խնդիրը չէ։ Ճնշում չի, ներողություն եմ խնդրում, ճնշում չէ, երբ որ բարձագույն դատական խորհուրդ է նախագիծ է մշակում, ասում է դատարանի դատավորները իրենց գործերի ժամկետների, երկերի մասին պետքա դատանի նախագահին զեկուցեն։ Էլ ճնշում է դատական անկախության համակարգի անկախությունը ուր մնաց, սա ճնշում չէ։ Ես հասկան, չէ, ես այդպեսի բան չեմ ասում։ Ես երկու անգամ ընթերցել եմ այդ որոշումը, փորձել եմ լիարժեքորեն ընկալել, թե ինչ է այս որոշումը, դեռևս իմ համար որոշակի հարցեր բաց են եւ ես պլանավորում եմ մոտ օրերս այդ հարցերի հետ կապված ԲԴԽ անդամների կամ որևէ անդամի հետ քննարկում ունենալ, որպեսզի իմ համար լիարժեքորեն որպեսզի իմ համար ամբողջ նորմերը բացահայտվեն։ Եթե լիարժեքորեն կբացահայտվեն, ես իմ եզրակացությունը կտամ։ Իհարկե իմ համար նախնական իմ անկալումներով որոշակի մտահոգություններ կան, բայց ամբողջությամբ այո, որովհետև իմ համար շատ բաց տեղեր կան, ես պետք է ուղղակի դա պարզեմ։ Միգուցե դրանց բոլորին կան պատասխաններ, ողջամիտ, ցանկացած հարցին կա պատասխան, ողջամիտ պատասխան, եւ իմ համար ընդունելի կդառնա։ Միգուցե չկան, իմ համար արդեն անընդունելի կդառնա։ ԲԴԽ-ի տարածած տեսանյութը դատավորների հետ կապված, դա ձեզ չի մտահոգում, կարող է տեղել խնդիրներ տեսնել, որտեղ աննախադեպ է, երբ ԲԴԽ-ի լրատվական ծառայությունը նման տեսանյութ է տարածում, անուղակի քննադատելով դատավորներին։ Ես այդ հարցի կապակցությամբ իմ դիրքորոշումը մեկ անգամ արդեն մամուլով հայտնել եմ։ Խնդրում եմ հիմա էլ հայտնեք, որովհետև մամուլով այն ժամանակ նախ կարող է շատերը մոռացել են, հետո կարող է լավ հետաքրքրի տարածվել։ Ում հետաքրքրում է, հաստատ չի մոռացած չի։ Հիմա նորից շատերին հետաքրքրում է, խնդրում եմ ասեք, նորմալ է դա։ Վերաքնիչ դատանի դատավորին հնարավոր է, որ դուք հավակնեք դառնալ։ Չի բացառվում։ Այսինքն հնարավոր է դուք ձեր թվում։ Այսօր ես ուղղակի օրենսդրության շրջանակում նման հնարավորություն չեմ տեսնում։ Մենք արդեն մտավախություն ենք։ Ես կարծում եմ, որ պետքա օրենսդրության, եթե ճիշտ եմ ընկալում օրենքը, իհարկե շատ քիչ ժամանակ է անցել, որպեսզի ես կարողանայի այդ օրենքը նորից վերհիշել, դրույթները, նորմերը վերլուծել։ Ես կարծում եմ, որ պետքա նոր ընտրություն լինի, այսինքն նոր ծանոթություններ պետքա լինեն, եւ այդ ժամանակահատվածում ինչ չեմ ասում։ Եթե առաջադրվեք ինչ կամ առաջադրվելու լինեք, ինչ վերջին պահին Ռշտուն նման չեք հրաժարվի, ինչ որ հանգամանքներ ելնելով։ Իմ կյանքը փորձա տվել, որ ոչինչ պետք չի բացառել։ Հիմա Ռշտունի դեպքում դուք ո՞նց եք տեսնում, ո՞րն էր պատճառած, որ հրաժարվեց։ Ես Ռշտունու տեքստը կարդացել եմ, հրապարակումը։ Իմ համար այնքան, որքանը որ նաև ձեր համար անկալելի, ամեն դեպքում անկալելի է, թե ինչ պատճառներ չկային, հա, պարոն Պապան։ Ինչ դա բաց է մնացել բոլորի համար։ Պարզ է, մենք գործընկերների հրաժարականներ, այդ իրեն չառնչվող հարցը, ի՞նչ հարցեր, որ իրեն չառնչվող էր, բայց ստիպեց պարոն Ռշտունուն ամեն դեպքում վերջին պահին։ Հարգելի լրագրողներ ջան, դա պարոն Ռշտունու տված տեղեկատվությունն է եւ իր ինֆորմացիան է։ Որքանով եք ողջամիտ համարում, ես
Ես ինքս հրապարակեմ դա։ Դուք ասացի կընկալելի է։ Ինձ նաև ձեր անկախությունը ապահովելու եւ ձեզ պիտի այնտենց մանրամասն հետաքրքրի ինչու ռշտունին հրաժարական տվեց, էլի դրա։ Ես ձեզ ասացի որ ես չգիտեմ, կամ ասի կամ ես չեմ անկալել, ասի անկալել եմ եւ գիտեմ։ Հա, այնքանով։ Նորից նույն հարցն են գալիս։ Ջորջան, ես այդ հարցադրումներին ես վստահեցնում եմ, որ շատ լավ տիրապետում եմ։ Հաշվի առեք, որ արդեն 15 տարվա դատավոր եմ եւ ես ինքս եմ տիրապետում հարցակնությանը, հարցեր տալու ինստիտուտին։ Ես պատասխանել եմ արդեն։ Պատասխանելու ինստիտուտն էլ ենք ուզում շատ լավ տիրապետեք եւ այնպեսի պատասխաններ տաք, որ դուք կարծիքին եք, որ ես պատասխաններ չեմ կարող տալ։ Ես իմ պատասխանները տվել եմ եւ ամբողջ ասել եմ։ Շնորհակալություն։